Այս պահին մեզ կասեք Վիգենը որտեղ է գտնվում, ինչ գործընթաց է կատարվում եւ օդանավակայանում կայանում ինչ կատարվեց, ով դիմավորեց։ Օդանավակայանում ինչպես որ մեդիանալ ներկա էր, Դիգին Լինդան ինքը մինագը եկավ Բեյրութեն եւ անհամբեր էր ամուսինը տեսնելու, մանավանդ որ երեք ամբողջ օրը Վիգենը գաբի դուրս չէր գրծած երևիկալ, ոչ մեկ տեղեկություն ուներ եւ որովհետեւ նախքին փորձառությունն աղա որ 2 տարի առաջ Վիգենին անունը հայտարարվեցավ, որ ազատ արձակված է, հետո անունը փոխարինված էր ուրիշին հետ, այդ մտահոգություններով էր ինքը ամբողջ գիշերը եւ գաբի մեջ հետո գնաց Բեյրութի օդանավակայանը այլևս մինչ այդ դակավին չէին գիտեր որ ուր է արավոդյան էր ինքը դակավին օդանավի մեջ էր ես արդեն իմացա որ մուրացան զինվորական հիվանդանոցն է օդանավակայան երբ որ հասավ այն ժամը որ հասավ մեր նպատակն էր կամ փորձեցինք ամիջավես երթալ մուրացան հիվանդանոց որովհետեւ ինքը իր տեսնե իր ամուսնին ափսոս որ 10 րոպեով ուշ հասավ ուշ հասանք այնտեղ արդեն այնտեղ են դեղափոխված էր քնչական երևի սովորական կամ այս բահին հարմար հարցակնության համար Դուք տարիների ընթացքում իր ընտանիքի աջակցել եք Իվաշտոնե այո գապի մեջ եմ եղել հարցազրույցներ արել Դիգին Լինդան եւ հնարավոր սահմաններով մեջ որպես մեդիա փորձեր ենք իրենց տադը բարձրացնել, ցայնը բարձրացնել։ Օդանավակայանում ինչպես տեսանք Հայկ Սարգսյանը եկավ դիմավորեց Լինդային, ինչու պայմանավորում այս ակտիվությունը շատ ողջունելի է, որ աջակցություն կա, բայց չէ որ նրանց հենց իրենց իշխանության օրոք է Վիգենը երևարվել։ Գիտեք ինչ ես անցեր չեմ ուզեր հասցեակրել, պետք է շնորհակալ լինել, որ այս հարցով զբաղող կա։ Ես չեմ գիտեր այս բաղով Սարգսյանները որքանով իշխանական են, սակայն այդպես բոլորին է իմ գոչս, որ այս բահը PR-ի բահ չէ, որովհետև այստեղ մարդկային թեմա կա, մարդկային օրագարկ կա, 5 տարի է կերևարված երդասարդ կա, ոչ մի լուրջ պատճառի համար կամ հանցանքի համար կինը եկած է Լիբանանեն իրեն տեսնելու 5 տարի է չեր տեսած եւ չդեսած եւ ահակի մտահոգություններով եւ այնտեղ են եկած եւ չեկած լուրերով հետեւաբար այս բահը մարդկային գեցվածքի բահ է իմ առաջարկս է բոլորին որ այս բահուն PR-ով չսպաղեն այլ տեսնել ինչպես կարելի է օգտակարել այս ընտանիքին որովհետեւ ի վերջո Վիգենը միանա իր ընտանիքին եւ իրենց ծրագիրը Լիբանան մեկնել է ամիջավես եւ այդ բոլորը բարեհաճող ընթանա Ընտանիքի մյուս անդամներն էլ կգան Հայաստան թե Վիգենը Չէ ընտանիքի Վիգենին զավակները Լիբանան են այս բան ինչպես գիտեք մեդիայի վրա ալ ցանոթ էր իր դղան բսակատրվելու ծրագիր մուները սպասում էր հորը բարեբախտաբար շատ չսպասեց Մինչ Վիգենի վերադարձը նա նամակ էր ուղղել ընտանիքին եւ այդտեղ նշել էր որ խնդրում է իր միակ որդուն որպեսզի սպասի իրեն որպեսզի նա ինքը անձամբ ներկա լինի իր բուսակադրությանը ինչ է կարծում Վիգենը այդ ժամանակ գիտեր որ ինքը արդեն վերադառնալու է որ նման կոչ էր անում իր տղային Չէ հույսը միշտ մարդու մեջ կմնա եւ այդ 20 տարվա թադաբարդությունը atkanal real չի թվիր այդ իրավիճակի մեջ գտնվող եւ ես կարծեմ որ դա հույսի մարդկային հույսի արդյունք է եւ ոչ թե դեղեցության